Ինչ քան մարմին է։ Առանց տատիկին հերթ տալու Հայաստանում մնացած մայրիկի հետ խոսել է շտապում 4-ամյա Մարիան։ Երբեք գալու անփոփոխ առաջին հարցն է։ Հարցնում է ու արդեն 13 օր շարունակ նույն պատասխանը լսելով ինքն էլ հույս է տալիս. Քիչ մնաց, անպայման կգաք։ Ծնողների հետ արդեն քանի օր է չի խոսում կրտսերը 2 տարեկան Ալեքսանդրը։ Խռովել է, ինքն էլ չգիտի, որ իրենից շատ այս պահին ծնողներն են ուզում իր կողքին լինել։ Ալեքսանդրին միացնին։ Ալեքսանդր, խոսե մամունդ, բալաս։ Հե։ Ու 13 օր շարունակ, երբ ծեցում են տան դուրը, ենթագիտակցորեն այս փոքրիկը դեպի դուրն է վազում, ու երբ չեն արդարանում իր սպասումները, ինքն արդեն նեղանում է։ Մարիան մի քիչ մոծա, հյուրանկարը հասկացնինք, վեր ծնողնեն ինչ պատճառով ապակված ճանապարհով է կարում չնկյան, բայց Ալեքսանդրին չէ, այնքան ինքը վիրավորված, վեր աչքը է կապում, ասում է չեմ ուզում իրանց հետ շփվիմ, բայց ես այս օրը ժամա պապա մաման գալիս են, տորնով է ծեցողայինը ասում է պապա մաման կյամոն, պապա մաման կյամոն, ուրախության վազատամ միջև դուրը։ Հայաստան-Արցախ կյանքի ճանապարհի այս կողմում շրջափակված Արցախում մնացած երկու փոքրիկներն են, մյուս կողմում ծնողները։ Երեխաներին խնամում են տատիկներն ու պապիկները, հարազատները, բայց 4 տարեկան Մարիան եւ 2 տարեկան Ալեքսանդրը ամենից շատ այս պահին ծնողների սիրո կարիքն ունեն։ Դժվարությունը իհարկե կա շատ, բայց այն դժվարությունը վերմկնայում է երեխաների հոգեկան ապրումները։ Մինա ինչ քան վերմուկ տատիկներով պահինք, պապիկներով, բարեկամներով պահինք, մեկ է երեխաները կարոտում ու նույնպես ծնողներին։ Իհարկե դժվարություններ կան կապված երեխաների կարոտի հետ, շատ են կարոտում, հնարավորին անում ենք, որպեսզի իրանց համար լավ լինի եւ այդպես է, փոխարինելով պահում ենք իրար, քույրիս է նաեւ մեզ օգնում, դե հուսով սպասում ենք, որ շրջափակումից դուրս գանք։ Մարիան ու Ալեքսանդրը ծնողների հետ միասին ապրում են Ստեփանակերտում։ Տատիկ պապիկներն ասկերանում, արդեն 13 օր է երեխաներն ասկերանում են եւ մանկապարտեզ չեն հաճախում։ Իրանք հաճախում են Ստեփանակերտում մանկապարտեզ, բայց քանի որ հնարավորություն չունենք տանել բերելու, մնում են տանը այստեղ, ցերեկները քույրիս է պահում, քնում են, նորմալ սնվում են։ Մարիան ամենաշատն այս պահին ծնողներին տեսնելու մասին է երազում։ Արդեն որոշել է, թե ինչպես է դիմավորելու նրանց, երբ ծնողներն Արցախ վերադառնան։ Էսի ու մամուս բաբուս ազուն կաս կողքը։ Վերքան ինչ սնելու։ Փչելու։ Էլ ինչ։ Խտլանում։ Դեկտեմբերի 11-ին 3 օրով Երևան գնացած Մարիա ու Ալեքսանդրի ծնողներն արդեն 14 օր է Հայաստանում են։ Չեն բողոքում, տեղավորել են հյուրանոցում, սակայն անհամբեր են։ Ստեփանակերտ Գորիս միջպետական մայրուղու բացմանն են սպասում։ Հայաստան-Արցախ փակված միջանցքի այս եւ մյուս կողմում մնացած ծնողների ու երեխաների ցանկություններն այս օրերին նույնն են։ 2023-ին ամենամեծ երազանքը այդ ընտանիքների վերամիավորումն է։ Եկեք ուրախ դիմավորենք համանորի Դոնեբալի, ուրախություն սերդվենք հին աշխարհին որ վարարին։ Արմինե Պետրոսյան, Տիգրան Սարգսյան, Օռլարատվական։